Շնորհակալ ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մեր ապագան չի գտնվի Թուրքիոյ զարգացման մեջ, մեր ապագան գտնվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության իրաւունքներու ճանաչման մեջ, Արմենակ Աբրահամեան։ Ամեն հայ, եթե միայն իր համար ապրելու մասին չմտածեր, մեր աղետներու մեջ մասը պակաս կըլլար, Անդրանիկ Զօրավար։ Արցախի հուշարձաններուն մեջ անհնար է գտնել աղվաներենի որևէ հետ։ Նախիջևանի և Երևանի իշխանությունները, որոնք Պարսկաստանեն անցած են, Ասկերանի շրջանի շինարարական եռուզեռ է, Արեւմտյան Հայաստանի Վան-Պահչեսարայի 36-որ փակված ճանապարհը արդեն բացված է, Երևանի մեջ հայտնաբերված է մեր թվարկութենեն առաջ 8-րդ տարի հրաշալիք ուրարտական թամբարան, մշակույթը Արեւմտյան Հայաստանի մեջ։ Western Armenia TV-ի եթերով Արեւմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամեանը ներկայացուց Սպիրկի գործերու գլխավոր հանձնագետ Զարեսին Անյանի հետ Ֆրանսիայի Փարիզ քաղաքին մեջ տեղի ունեցած հանդիպում են կարևոր մանրամասներ, նշելով, որ հանդիպման առանցքային հարցը հայրենաթարցությունն էր։ Անդրադառնալով հայ-թուրքական նոր հարաբերություններուն, նշեց Արեւմտյան Հայաստանին անդեսելով հարաբերությունները ստեղծել Թուրքիոյ հետ ոչ միայն սխալ է, այլ նաև հանցագործություն է։ Հաշվի առնելով անցյալը, մեր բնիկությունը, մեր հողի վրա գադարված ցեղասպանությունը և այն, որ Արեւմտյան Հայաստանը ջանցված պետություն է, խոսելով ռուս-ուկրաինական հարաբերություններու մասին, ասա, որ պատերազմը դժվարություններ կստեղծի ամբողջ տարածաշրջանին։ Western Armenia TV-ի եթերով կարող եք դիտել Անդրանիկ Օզանյանի մասին պատմող ռեպորտաժը, որը կվերաբերվի Օզանյանի կյանքին և զինվորական գործունեության։ Դեսանյութին մեջ մանրամասն ներկայացված է զորավարի անցած ուղին, որը եղած է ինչպես հաղթանակներով, նույնպես հիաստապություններով բարուրված։ Ամեն տարի այսօրը հայթուկապետի պատվին կազմակերպված են հիշատակի միջոցառումներ, այցելություն Երափլուր, որտեղ ամփոփված է Օզանյանի աձույնը։ Արցախի տարածքի քրիստոնեական հուշարձանները և անոնց վրա եղած գրությունները ավելի քան 1 հեկտար մասնակետները կուսումնասիրեն, անոնց իսկությունը կամ ազգային պատկանելությունը երբեք խնդրահարույց չէ եղած։ Արցախի հուշարձաններու մեջ անհնար է գտնել աղվաներենի որևէ հետք։ Նման հայտարարությամբ հանդես եկած է Հայաստանի Հանրապետության Գիտություններու ազգային ակադեմիան, անդրադառնալով Ադրբեջանի մշակույթի նախարարի հայտարարության։ Ակադեմիան նկատած է, որ Ադրբեջանի մեջ չկա քրիստոնեական մշակույթի և հուշարձանների ուսումնասիրությամբ զբաղվող մասնակետներ։ Գիտության ազգային ակադեմիան վստահեցուցած է, որ Արցախի հուշարձաններուն մեջ հնարավոր չէ գտնել վաղ թվագրված և արհեստական քրափարով հորինված որևէ արձանագրություն։ Արցախի վիմական արձանագրություններուն մեջ նկատելի են արցախյան փարփարի դարերը։ Ակադեմիան գիշեցին է, որ հուշարձաններուն մեջ առհասարակ ընդունված երևույթ է պատմության տարբեր շրջափուլերուն տեղի ունեցած ուշագրավ իրադարձություններ արձանագրելը։ Արցախյան հուշարձանները այս առումով ևս բացառություն չեն։ Ռուսաստանի Տաշնության արդակին գործերու նախարարությունը իր պաշտոնական էջին Թուրքմենչայի պայմանագրի 194-ամյա գյառիթով հանդես եկած է հայտարարությամբ, մեջբերելով հաստատուղթի այն թրույթը, որու մեջ հստակ ամրագրված է, որ Նախիջևանի և Երևանի խանությունները, որոնք Պարսկաստան են գանցնի Ռուսաստանին, Արևելյան Հայաստանի մաս կգազմեն։ Ռուսաստանի Տաշնության արտգործնախարարության էջին այդ հարցությամբ մասնավորապես մեջբերված էր հետևյալը. Ռուսական գայսրության տիրապետության տակ անցած են Նախիջևանի և Երևանի խանությունները, Իրանի կառավարությունը բարդավորված է չխոչընդոտել հայերու վերապնակեցմանը այդ խանություններ ու տարածքին ստեղծված հայկական մարզին, որը նպաստած է Ռուսաստանին գայսրության գազմին հայ ժողովրդի միավորմանը։ Նշենք, որ պատմական այս փաստի հիշատակումը Բաքուի Զայրութ հարուցած է և Ադրբեջանի արդակին գործերու նախարարությունը հանդես եկած է հայտարարությամբ։ Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանին ընթանան շինարարական աշխատանքներ, կվերացնեն պատերազմի մնացած հետքերը։ Շրջանին մեջ կատարվող աշխատանքներուն լուծում բանջող խնդիրներու մասին Արցախ պրեսի տղտակիցը զրուցած է շրջվարչագազմի ղեկավար Համլետ Աբրեսյանի հետ։ Ասկերանի շրջանի լայն թափով գիրականանան դեղանվածներու համար նոր թաղամասեր կառուցելու շին աշխատանքները։ Աստղաշեն համայնքի վարչական տարածքին մեջ կառուցվող նոր բնակավայրի աշխատանքները կշարունակվին։ Բնակավայրը կունենա 210 տնտեսություն։ Հովսեփավան համայնքի վարչական տարածքին մեջ ևս նոր թաղամասեր կառուցելու շինարարական աշխատանքները ընթացքի մեջ են։ Նույն ընթացքով շին աշխատանքներ կկատարվի Իվանյան համայնքի տարածքին մի քանի վայրերու մեջ միաժամանակ։ Կրասնիի մեջ ալ կկառուցվի 216 բնակարան, ներկայացուցած է Աբրեսյանը։ Արեւմտյան Հայաստանի Վան-Նահանգի սահմաններուն կառուցված Վան-Պահչեսարայի ճանապարհը, որտեղ 2020 թվականին ցնահույսի հետևանքով 42 մարդ զոհված է, 36-օր փակ մնալ է ետք, բացված է փոխադրամիջոցներու համար,
Ճանապարհը փակված էր երթևեկության համար, որբես երթևեկողներ այլևս նման ռիսկեր ու չհանդիպին։ Վարորդները այս ընթացքին փոխադրումները կատարած են այլ ընդրանքային ճանապարհներով, որը եղած է Բաղեշիի Զանգավարի դարածքին։ Երևանի մեջ հայտնաբերված սամփարանը թվագրված է մեր թվարգութենեն առաջ 8-րդ տարին։ Բիայնական թամփարանը կառուցված է հին և մեծ թամփարանաթաշտին։ Ներկայիս կառույցի բադերը կգրեն ժամանակին այնտեղ գործած արդյունաբերական ծերնարգության թափոններու հետքերը, գործարանեն թե բիթամփարան արդահոսած է նավթի, բենզինի և յուղի խառնուրդ։ Բեղումներու արդյունքին Արեւմտյան բադի, որ նախորշերուն մեջ հայտնաբերված են մեկական աջույնասափոր, լեցված մարդու, կենդանիներու և թռչուններու մանրացված ոսկորներ։ Թամփարանի հյուսիսարևելյան անգույնը գտնված են մի քանի մեծ և փոքր թասեր, սափոր և ջրակ։ Հայ ժողովուրդն ունի իր հնամենի և հարուստ զարդական թագը, որու ագունքները կհասնին մինչև քարիթար։ Այդ ժամանակներեն ի վեր Արեւմտյան Հայաստանի մեջ հայտնաբերված են տարբեր մոտիվներով ժայռաբատկերներ։ Հայկական զարդական թագի հին ու մեծ արժեք հուշարձաններն են վիշապ կոչված քարագոթողները, իրենց զարդամոտիվներով։ Հետանոսական ժամանակներու զարդական թագներու եզակի հուշարձան է դրդադի դաջարը քարնի մեջ։ Միջին թարերուն զարդական թագը մեծ զարգացում ապրած է քաղաքաշինության և դաջարաշինության շնորհիվ, ստեղծված են այնպիսի գլուխ գործոցներ, ինչպիսին են խաչքարերը։ Հայկական զարդարվեստի մեծ տեղ ունին փորագրության, թրվակման և ցուլման եղանակով ստեղծված հին ու նոր զարդամոտիվները։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Ես արևմտյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։